ներվել։ Ես ուժեղ եմ, որովհետև ներում եմ ինքս ինձ և ուրիշներին։ Եփեսացիների 4-րդ գլուխ 32-րդ խոսքն ասում է. «Եվ իրար հետ քաղցր եղէք, գթած, իրար ներելով, ինչպես Աստված էլ Քրիստոսով ձեզ ներեց»։ Ես զգալի թվով հանցանքներ ու զանցանքներ էի կուտակել, երբ վերջապես դարձա քրիստոնյա։ Երբ ամուսինս՝ Ջոնը, առաջնորդեց ինձ փրկության աղոթքի մեջ, ասաց, որ կրկնեմ իր խոսքերը. «Տէր, ես խոստովանում եմ իմ մեղքերը»։ Ես խուճապի մատնվեցի։ Ես չգիտեմ, արդյոք կարող եմ բոլորը հիշել։ Վախեցա, որ իմ փրկությունը կկորցնեմ իմ վատ հիշողության պատճառով։ Հարկ չկա, որ անվանես յուրաքանչյուր մեղքը, պարզապես խոստովանիր, որ մեղանչել ես, վստահեցրեց Ջոնը։ Ես մխիթարվեցի, որովհետև վստահ էի, որ Աստված շատ ավելի լավ է արձանագրել դրանք, քան ես։ Ես գիտեի, որ մեղավոր եմ և գիտեի, որ ողորմության կարիք ունեմ։ Ես ներման կարիք ունեի և ստացա այն Աստծո շնորհքով։ Բայց շուտով իմ քրիստոնեական ընթացքի մեջ հայտնաբերեցի, որ ինքս չեմ ներում, այլ քրիստոնյաների կամ ավելի ճիշտ իմ ծառայակիցներին։ Զգում էի, որ նրանք ներողություն պետք է խնդրեն ինձնից։ Ես թույլ էի տալիս, որ այդ մտքերը տանջեին ինձ։ Այս ընթացքում հոգևոր պատերազմների մեջ էի, ասես թիրախ էի, իրականում այդպես էր։ Թեև ես քրիստոնյա էի, ընկել էի սատանայի գաղտնի խորհուրդների ծուղակը։ Ես շատ ժամանակ էի անցկացնում աղոթքում կապելով և արձակելով, բայց ապարդյուն։ Ես կապված էի իմ իսկ պատրաստած պարաններով։ Երբ վերջապես տեսա ճշմարտությունը, հասկացա, որ կարևոր չէր, թե ինչ էին արել ինձ հետ։ Կարևոր չէր, ես ճիշտ էի, թե նրանք սխալ էին, կարևորը հնազանդությունն էր Տիրոջ պատվիրաններին, ներել այնպես, ինչպես ինձ էր ներվել։ Ես ցնցված էի, թե որքան էի մոլորված, ես մտածում էի, թե այնքան ճիշտ էի, երբ իրականում այնքան սխալ էի։ Այս գիտակցմամբ հեշտությամբ ներեցի և աղաղակեցի Տիրոջը, որ նորից լվա ինձ իր ողորմության գետում, և անշուշտ նա արեց դա։ Թույլ տվեք ասել, ես կապված էի և ազատ արձակվեցի, և ազատ լինելը ավելի լավ է։ Որքան էլ դժվար լինի ընդունել, որ սխալ եք, արժե դա անել, որովհետև ազատ լինելն ավելի լավ է։ Եկեք աղոթենք։ Երկնային Հայր, բացահայտիր իմ կյանքում եղած ամեն մոլորություն և չներում։ Շնորհակալ եմ, որ ես ներված եմ, որ ամեն մի խոստովանությունը դու լսել ես ու մաքրել ես քո արդարության աջով։ Շնորհակալ։